Անևրիզմը, անոթային պաթոլոգիաներից ամենավտանգավորը, որը համարվում է լուռ մարդասպան կամ ժամանակային ռումբ, հենց իր անախտանիշ ընթացքի պատճառով։ Այս հիվանդության վատ կողմերից մեկն այն է, որ մոտավորապես 80% դեպքերում, այսինքն 5-ից 4-ի մոտ կարող է անախտանիշ լինել և չդրսևորվել մինչև աորտայի պատրվելու պահը։ Մյուս դեպքերում առկա են որոշակի ախտանիշներ, դրանք են որովայնի, մեջքի, կոտկատեղի ցավեր, որովայնի հատվածում բուրսացող գոյացության առկայություն, երբեմն պատահում է, որ անևրիզմայի խորոչում առաջանում են թրոմբներ, որոնք կարող են այրյան հոսքով պոկվել, խցանել ստորին վերջույթների զարկերակները և դրսևորվել ստորին վերջույթների սնուցման խանգարմամբ, այսինքն իշեմիայով։ Ովքեր են առավել հակված այս հիվանդությանը, ինչու դիմել հենց Աստղիկ բժշկական կենտրոն անևրիզմայի արագ ախտորոշումը ստանալու և նրանից հնարավորինս արագ ձերբազատվելու համար։ Այս և Աստղիկ բժշկական կենտրոնի անոթային բաժանմունքի ընդգծված առավելությունների մասին զրուցել ենք Աստղիկ բժշկական կենտրոնի անոթային վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Էդուարդ Աղյանի հետ։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար և այս հնարավորության համար խոսելու իմ շատ սիրելի բաժանմունքից։ Ուրեմն այսօր անոթային վիրաբուժության բաժանմունքը Աստղիկ բժշկական կենտրոնի հանդիսանում է նման ծառայություններ մատուցող ամենամեծ և հագեցած բաժանմունքներից մեկը։ Մենք կատարում ենք տարեկան գրեթե 1500 վիրահատություններ, ընդ որում այդ վիրահատությունների շատ լայն դիապազոն ունեն, սկսած ամենապարզերից մինչև բարդագույնը, կատարում ենք և բաց և ներանոթային էնդովասկուլյար միջամտություններ, կատարում ենք միջամտություններ աորտայի վրա, քնային զարկերակների վրա, վերջույթների զարկերակների վրա, վիսցերալ երիկամային զարկերակների վրա, երակների վրա անշուշտ։ Համագործակցում ենք մեր գործընկերների հետ, օգնելով իրենց ստեղծել տարբեր մուտքեր, օրինակ դիալիզի համար մուտքեր, ռուսկային հիվանդների համար պորտոկատեր ենք տեղադրում, օգնում ենք մեր գործընկերներին իրենց վիրահատությունների ժամանակ, եթե անհրաժեշտություն է լինում ինչ-որ անոթային խնդիր շտկելու և այլն։ Մեր բաժինը ունի մի շարք առավելություններ, մեկ որ այդ առավելություններից են մշտական քննարկումները, այսինքն բաժանմունքում ստեղծված է շատ լավ միջավայր և շատ լավ մշակույթ, և մենք կարող ենք 24/7 ռեժիմով քննարկել բոլոր պացիենտներին, ստեղծված է լավ սիստեմ, որը որ ապահովում է բոլոր պացիենտի հսկողությունը, մենեջմենտը, սա կենտրոնացված է ինֆորմացիայի հստակ փոխանցումը և այլն։ Բաժանմունքը աշխատում է 24/7 ռեժիմով, այսինքն մշտապես կա մեծ քանակով անձնակազմի ներկայություն հիվանդանոցում, միշտ կա հերթապահ անձնակազմ և իհարկե նաև մյուս անձնակազմը իրենց կյանքի մեծ մասը անցկացնում է բաժանմունքում։ Մյուս առավելությունը անշուշտ, ոնց ասեցի, այդ մեծ պաթոլոգիաների դիապազոնն է, որ շատ կարևոր է։ Մենք զբաղվում ենք պրակտիկորեն բոլոր տեսակի անոթային խնդիրներով և շատ մեծ ծավալով, ինչը տալիս է մեծ փորձ բաժանմունքի համար և հիվանդանոցի համար առասարակ, որտեղ շատ նաև կարևոր է, որ ամբողջ հիվանդանոցի անձնակազմը, մեր գործընկերները, մեր ռեանիմացիոն բաժանմունքը, մեր անեսթեզիոլոգները եւ այլն շատ ծանոթ լինեն, բացի մեր անձնական փորձից, ծանոթ լինեն խնդիրների հետ, մեր բուժքույրերը ծանոթ լինեն խնդիրների հետ եւ այլն։ Եվ իհարկե մեզ շատ կարևորում է բաժանմունքի փիլիսոփայությունը, որը բացարձակապես պացիենտամետ է եւ շատ գործոններ նպաստում են հենց այս մոտեցման ամրացմանը եւ իրականացմանը, հա, մենք անդադար քննարկում ենք, հա, մենք պետք է արդարացնենք մեր որոշումները մեր պացիենտների, նրանց հարազատներին եւ մեր գործընկերների առջեւ։ Դա շատ կարեւոր մշակույթ է։ Սա թիմային աշխատանքի արդյունքում հասնում ենք վերջնական հաջողության։ Ճիշտ որոշումների, հա, որոնք որ զուտ պացիենտամետ են, բխում են միայն պացիենտի շահերից եւ գիտականորեն ապացուցված են եւ արդարացված են։ Եվ կա լավ մշակույթ, ոնց ասեցի, բաժանմունքում, որ բոլոր որոշումները պետք է արդարացվեն մեր գործընկերների առջև և մեր կրտսերների առջև, մեր ուսանողների, մեր ռեզիդենտների առջև։ Մենք շատ մեծ քանակով ռեզիդենտներ ունենք, որոնց հետ մեծ սիրով աշխատում ենք,
իրենք սովորում են, աջակցում են մեզ, առանց նրանց շատ դժվար կլինի մեզ, եւ իրենք էլ շատ օգուտ են ստանում լինելով բաժնում, կրթվելով մեր բաժնում։ Դոկտոր, ինչպես դուք ձեր զրույցի սկզբում նշեցիք, անոթային պաթոլոգիաները բազում են, բայց ուզում եմ այսօր առանձնացնենք թերևս ամենավտանգավոր անոթային պաթոլոգիաներից մեկի մասին խոսենք, անևրիզմայի մասին, որը համարում են լուր մարդասպան կամ ժամանակային ռումբ։ Ինչով է սա պայմանավորված, արդյոք որպես մասնագետ կիսում եք այդ այսպես ասած տարածված տեսակետը, եւ առհասարակ ինչով է ամենավտանգավոր պաթոլոգիան համարում, ինչով է այն առանձնահատուկ իր զարգացման այսպես էտապում։ Շատ լավ է, որ առանձնացել ենք այս թեման, որտեղ շատ կարևոր է, եւ մեր բաժանմունքը շատ մեծ փորձ ունի այս խնդրի լուծման մեջ։ Այո, իհարկե դա ամենավտանգավոր անոթային պաթոլոգիաներից է, որովայնային աորտայի անևրիզման դա որովայնային աորտայի լայնացումն է։ Նորմալ այդ անոթը պետք է լինի 15-ից մինչև 20 մմ, եւ երբ սկսում է լայնանալ, սկսում է մեծ ռիսկ պարունակել պատրման, եւ արդեն պատրված անևրիզմաները դրանք մահացու խնդիրներ են։ Չմիջամտել դեպքում անևրիզմաները շատ վատ պրոգնոզ ունեն, իհարկե պատրման ռիսկը կախված է ամենաշատը իրենց տրամաչափից, եւ տրամաչափի մեծացման զուգահեռ կտրուկ մեծանում է իրենց պատրման ռիսկը։ Դանդաղ պայմանավորված, որ մենք որպես կանոն միջամտում ենք արդեն 5-5.5 սանտիմետրից մեծ անևրիզմաների վրա, եթե նրանք չեն դրսևորվում, հա։ Այլ խնդիր է, երբ այն անևրիզմաները, որոնք սիմպտոմային են, այսինքն ունեն իրենց դրսևորումները, այդտեղ ուրիշ մոտեցումներ են աշխատում։ Ինչու է կոչվում լրակյաց մարդասպան, որովհետև մոտ 80% դեպքերում, այսինքն 5-ից 4-ի մոտ անևրիզման կարող է ընդհանրապես ոչ մի ձևով չդրսևորվել։ Այո, եւ որպես կանոն մենք պատահաբար հայտնաբերում ենք այն այլ պատճառով կատարված հետեւության արդյունքում, հա, որպես կանոն այս պացիենտը ունեն սոնոգրաֆիա են անում չոր խնդրի պատճառով, հա, կամ դիում են սրտաբանին այլ խնդիրների պատճառով եւ այլն, եւ գոնե մեր սրտաբանները շատ հմուտ են եւ 65 տարեկանից բարձր բոլոր մարդկանց նաեւ նայում են իրենց որովայնային աղոթան չափազու։ Սկզբնական նախադրամադրվածություն ունի արդյոք այս պաթոլոգիան։ Այո, ինչ է ցույց տալիս ձեր պրակտիկան, որքանով այդ ժառանգական նախադրամադրվածությունը գերիշխող։ Այո, մոտ 15% դեպքերում ունի ժառանգական նախադրամադրվածություն, եւ մենք տեսնում ենք մոտ հարազատների մոտ այս ընդհանուր խնդիրը։ Չբուժելու պայմաններում բանցակացանք շատ լուրջ խնդիր է, եւ բայց բարեբախտաբար հայտնաբերման ժամանակ եւ ճիշտ մոտեցումով բուժման պարագայում մենք ունենք շատ լավ արդյունքներ այս խնդրի լուծման հետ կապված։ Կան պաթոլոգիաներ, որոնք կարող են նպաստել անևրիզմայի հայտ գալուն զարգացմանը։ Կան գործոններ, հա, ռիսկի գործոններ, որոնք որ կարան նպաստեն այս հիվանդության առաջացմանը, նրա առաջ գնալուն, հա, եւ դրանցից կարեւորագույնը կուզենայի նշել ծխելը։ Հա, ընդհանրապես այս խնդիրը ավելի շատ հանդիպում է ավելի մեծ տարիքում, այո, 65-ից բարձր տարիքային խմբում, չնայած Հայաստանում ինչպես շատ հիվանդություններ, այնպես էլ այս խնդիրը շատ հանդիպում է նաև երիտասարդների մոտ, ինչը շատ տարօրինակ է։ Մյուս ռիսկի գործոններից է բարձր զարկերակային ճնշումը, հա, կա նաև այլ ռիսկի գործոններ, բայց կուզենայի նշել այս երկուսը, հա, որոնք որ կարող են շտկվել, այսինքն, եւ հորդորել, որ մարդիկ քիչ ծխեն եւ հետեւեն իրենց զարկերակային ճնշմանը։ Դոկտոր, հաշվի առնելով մեր հայկական մենթալիտետը, որ հիմնականում հիվանդը դիմում է, հա, քաղաքացիները դիմում են բժշկի, երբ այսպես ասած տանակը հաստում է ոսկորին եւ խնդիրը, պաթոլոգիան արդեն զարգացած է լինում, այս առումով կուզենայի խոսենք նաեւ անևրիզմայի անդառնալի հետևանքների մասին, որպիսի մեր հետևորդները, ձեր պացիենտները հասկանան, որ ժամանակին դիմելը եւ օգնում է բժշկին արագ բուժօգնություն ցուցաբերելու եւ նաեւ կարող է կյանքեր փրկել։ Հավանաբար խոսքը վերաբերում է պատրված անևրիզմաներին, սրանք կյանքին սպառնացող վիճակներ են, երբ որ այս լայնացումները, որի մասին որ խոսում էինք, արդեն պատրվում են, եւ այս պացիենտների մոտ կա մահվան ահռելի մեծ տոկոս։
Մոտավորապես այդ պացիենտների կեսը մահանում են տեղում մինչև հիվանդանոց հասնելը, եւ այն պացիենտները, որոնք հրաշքով հասնում են հիվանդանոց, ունեն դեռ բարձր մահացություն։ Ընդհանուր առմամբ մահացությունը պատրված անևրիզմայի դեպքում մոտ 80% է։ Ուրեմն շատ կարևոր է չհասցնել դրան, որ պատրվի, եւ վաղ հայտնաբերել խնդիրները եւ դրանք շտկել։ Բարեբախտաբար շատ լավ արդյունքներ ունենք օրվանային աորտայի անևրիզմաների շտկման գործում։ Գոյությունը երկու տիպի միջամտություններ՝ բաց վիրացներ եւ նեյրոթային էնդովասկուլյար միջամտություններ։ Երկուսի դեպքում էլ արդյունքները շատ լավն են, եւ այստեղ կարեւոր է նաեւ նշել թիմի փորձառությունը, եւ բարեբախտաբար այսօր մեր բաժանմունքում, մեր թիմի մեջ ունենք հսկայական փորձ այս խնդրի շտկման մեջ եւ հոյակապ արդյունքներ ոսկեվերում։ Դոկտոր, դուք նշեցիք, որ պաթոլոգիան հիմնականում անախտանիշ է դրսևորվում շատ դեպքերում, սակայն բնականաբար կան որոշակի ախտանիշներ, որոնք որ կարող են որոշակի ձևով, այսպես ասած, հուշել, որ կարող ենք խնդիր ունենալ անևրիզմայի հետ, որոնք են դրանք։ Շատ լավ արդարում է, ուրեմն ուտ ասացի 80% դեպքերում անախտանիշ է լինում, ախտանիշներից կարող են պացիենտները զգալ պուլսացող գոյացություն իրենց որովայնում, որը կարա լինի ցավոտ, եւ արդեն ցավերի դեպքում այդ շատ լուրջ ախտանշան է, եթե ունենք անևրիզմա եւ դա ցավոտ է, այդ շատ լուրջ ախտանշան է, եւ պետք է հրատապ կերպով դիմել ուշ հիմնարկ, որը զբաղվում է տվյալ խնդրով, եւ եթե մենք հայտնաբերում ենք եւ ախտորոշում ենք սիմպտոմային անևիզմը, մենք միանգամից դնում ենք մեր գրաֆիկի շեդյուլի մեջ եւ վիրատում ենք ինչքան հնարավոր է շուտ այդ պացիենտներին։ Մեկ-մեկ դրսևորվում են անևիզմաները սխմելով հարակից օրգաններին, կամ առաջանում են տրոմբեր անևիզմայի ցիկ պարկի մեջ, որոնք կարող են փոխվել, թնել եւ խցանել արդեն ստոնին վերջույթների անոթները, դա էլ մեկ այլ ախտանիշներն են տվյալ խնդրի։ Եվ առավել զգոն եւ ուշադիր պետք է լինեն այն 60 տարեկանից բարձր տղամարդիկ հատկապես, որոնք ծխել են կամ ծխում են։ Շնորհակալ եմ մեկ անգամ եւս, դոկտոր, ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ դրամադրելու եւ պատրաստակամություն հայտնելու, մեր հարցերին պատասխանելու եւ այսչափ կարեւոր անոթային պաթոլոգիայի մասին խոսելու հանրայնացնելու համար։ Ես եմ շնորհակալ այս հնարավորության համար։ Շնորհակալ։Միսի 3-ից 20-ը Աստղիկ բժշկական կենտրոնը այցելելու Սիդնեյի Արքայազն Ալբերտի թագավորական հոսպիտալի անոթային վիրաբույժ Ռաֆիկ Հասաբյանը։ Բժիշկն իրականացնելու է բոլոր տեսակի անոթային խնդիրներով պացիենտների բուժում ու վիրահատություններ։ Առաջնային խորհրդատվությունն անվճար է։ Հերթագրվելու համար զանգահարել 011 66 77 88 հեռախոսահամարին։ Լիցենզիա ԿԲՕ 001762, տրված 2012 թվականի նոյեմբերի 30-ին։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։